Բարև ձեզ, խաղաղություն ձեզ։ Ճիշտն ասած այն դեպքի մասին եմ ուզում խոսամ, եկեղեցում որ տեղ ունեցավ։ Ճիշտն ասած չի ուզում խոսալ, էլի ոնց որ ստիպված պետք է խոսամ։ Մեր երիտասարդ ընկերը որ հարվածեց ու փորձեց հարվածել վարչապետին։ Ճիշտն ասած հետո մեծ աղմուկ բարձրացավ, որ ինչի 2 տարի 2 ամսով կալանավորում եւ այլն եւ այլն։ Ընկերներ, ճիշտն ասած հնադարում, ասենք չգիտեմ, Քրիստոսից ծնվելուց հետո մինչև 1800 թվականները եկեղեցի ասած եթե մեկը դες բան փորձեր աներ թագավորի նկատմամբ երկրի ինձ թվում է միանգամից մահապատժի կենթարկվեր կամ եթե ոչ տեղում իրականում գլուխը կկտրային հետի մեկ երկրորդը լավ վատ ճիշտ սխալ երկրի վարչապետն է այսինքն երբ որ երկրի վարչապետին փորձում ես հարվածել մենակ երկրի վարչապետին չես հարվածում ես այն 300 կամ 500 հազար մարդուն որ իրան ընտրել է այսինքն եթե դու իրապես դեմ ես այդ մարդուն դու այլ կարծիք ունես ընդունելի է բայց չէ որ 500,000 մարդ էլ իրան ընտրել ու իրանք էլ իրանց կարծիքն ունեն արտահայտելու եթե բարի է չարը վատն է լավն է դա արդեն Աստծո դատն է իսկ եթե դու ընտրում ես մեկ այլին ես էլ ընտրում եմ մեկ ուրիշին իրականում ընկերս դա ճիշտ չի Դավիթին է խոսքս ուղղում երբ որ դու հարվածում ես իշխանավորի դու հարվածում ես այն մարդկանց որ իրականում ընտրել են այդ իշխանավորին երրորդը Դավիթ ջան դու գնացել ես մասնակցելու պատարագին մտել էր մի տեղ, որը կոչվում է եկեղեցի, որտեղ որ հավաքվում են սիրո, ապաշխարության, որ Աստծուն երկրպագելու, փառավորելու վայր էր մտել։ Ու գիտես խնդիրը որն է, որ դու եկեղեցում ես փորձել դա արել։ Այսինքն եթե դու քո մեջ ատելություն ունես ինչ-որ մեկի նկատմամբ, քո պատարագը ընդունելի չի, ընկերներ, ու ձեզանից շատ-շատերը սրտի խորքում ատելությունով գնում են պատարագ են մատուցում, մտածելով որ իրանց պատարագը լսվում է, ընկերներ, բայց այդ պատարագը չի լսվում։ Դա հաճո զզվելի ասուն ձեր պատարագը, որովհետև ամբողջ Աստվածաշունչը, որի հիման վրա կառուցվել է այդ եկեղեցին, այնց այդ եկեղեցին դրված է սիրի դիմացինիդ ինչպես որ քեզ կսիրես։ Եթե իրապես չես կարող մեկին սիրես, իրապես գործ ունես եկեղեցում։ Լավ է որ չմտնես իրականում այդ գոլ վիճակն է էլի։ Ատում ենք, բայց դե թանկ եկեղեցի հետ պատարագ մատուցենք, հայտնության գրքի մեջ է գրած ասում է, որովհետև ասում է գոլ ես ասում է դրա համար զզվել ես ասում է դրա համար քեզ փխսել եմ դա Աստվածաշունչն ասում ես չեմ ասում ընկերներ շատ սխալ է մտնել եկեղեցի ու ատելություն ունենալ եթե դաժե վերցնես այն փաստը որ քո թշնամին էլ է մտել եկեղեցի Քրիստոսն ասում է սիրեք ձեր թշնամիներին սիրել չի ասում դա այդպես պաստախոսքով ասեք սիրում եմ ու վերջ սիրեք ձեր թշնամիներին ասում աղոթեք օրհնեք եթե դաժե տեսել եք որ մտել է երկրի վարչապետը եկեղեցի իրականում օրհն էինք, ձեզ տված այդ պատվիրան աղոթեիք իր համար, որ փոխվեր դեպի լավը դառնար, դեպի բարին դառնար, եթե դուք դաժե տենց եք մտածում։